Լավզենքա։ Ես պատրոններն էլ հազիվ ենք ճարել։ Աղբեր ջան, Հոնն է, սրանցից մեկն էլ որ իր նպատակին հասնի, ես գոհ եմ։ Լավ, ապրես ուստագարնիկ, որ պատրոններ ես ճարել։ Դե գնացի, ուշանում եմ։ Հաջողություն։ Շատ գոհ եմ ուստագարնիկ։ Հաջողություն։ Մեր պարտքն ենք կատարում, աղվան ջան։ Ապրես Հակոբ։ Տղեկին կբարևս։ Ձեր գործերին հաջողություն։ Անփորձանք մնաս, աղվան ջան։ Բարի լույս, քուրի։ Աստծո բարի։ Ովս է աղբեր, դուրդ եմ եկալ, ամփող եմ էլ ուրիշ ճար չունեմ։ Դիր, դիր, աղբեր, դիր հետ էր։ Ապրես, ապրես։ Լավ, հա։ Ինչ ասեմ, Հովսեփ ջան, դաստակերտից եկել եմ, հեռու տեղից, երեխեքը սոված են, մի մեշոկա, ծորենա, պիրալ եմ կաղիս։ Այդ մի մեշոկա, հեշտ բանա, մեր ես ֆրոնտի ալյուրնա, ես ապրսնեմ, ասեմ քոնի։ Հողը։ Դարդմի արա, բրնի մի բաժակ խմենք։ Արևը տկծիմ խմենք։ Հերքի կենացը։ Վավրոնտում են, իրանց կենացը, ես հացը իրանց մարա, ես հացին, քու բաժնից էլ պտի տաս, ամեն մեկ իրա բաժնից պտի տա։ Հերքին ով ծարայմ ես գրվի ժամանակը, բոլրի կենաց։ Այդ ինչի ուշացար, աղվան։ Պրկեցի զենքը։ Հալալակես։ Աղվան։ Հովսեփ քերի ախր այդ ինչ նեղություն ես քաշում։ Ուշացանք, աղվան։ Սպասեք, կհասցնենք։ Հովսեփ քերի էլի։ Աղվան ջան, ալյորա, տարեք, ձեր բաժիննա, տղերք ջան։ Հովսեփ քերի ախր ամեն անգամ։ Հալալա ձեզ, տղերք ջան։ Տղերքը արմենս ոնց են։ Այս սապոգները ոտին եղավ։ Ոտովնա։ Հա, հա, ոտովնա։ Ապրես, դելակած։ Հա, դե գնացինք։ Բաջո։ Տղերքին բարևներ։ Հա, Հովսեփ քերի, դե գնացինք։ Աստված ձեզ հետ։ Գնացինք։ Ջուտի հերն է, չէ՞ աղվան։ Հա, մեր Արմենի, ոսկի մարդա։ Ռազմոդից ուշացանք, Աշոտին ինչ ենք ասում։ Քշիկը հասցնենք։ Հավաքվեք, հավաքվեք, տղեք։ Գագո ռուբո, տակ շորեր կհակրեք, խափանում ցուրտա։ Ուշանում ենք տղերք, հավաքվեք, հրամանատարը խոսք ունի ասել։ Տղեք, ուրեմն գիտեք, այս մարդը դաժան մարդ է լինելու։ Կարող է մեզանից շատերը հետ չգան։ Գիտեք նաև, որ ձեզ հետ է միակ եղբայրը։ Թեպետ գիտեք, որ ես տարբերություն չեմ դրում եղբորս ու ձեր միջև։ Խնդրում եմ իրար նկատում լինեք առավել ուշադիր և աչալուրջ։ Ուրգի ասկոլքի վարշտերը գիտեն իրենց ուղությունները։ Ես տղեկի հետ շարքից կանեմ ծանր տեխնիկան։ Մինամյոտը մեզ պատժեշկա է, արտոյի արտերիարան էլ հետը։ Կարողանանք իրար օգնել, թևերը շտուղեք հետ մնան, վստահ եմ հասկացաք։ Ինչ ասեմ, գիտեք, ղապանի սահմանը շատ կարևոր է, պիտի մաքրենք, երեխաներին կանանց զրճենք տալիս, մենք տականքին ենք վռնդում մեր տնից։ Շատ չտարվեք, չուրախանակ շատ, առաջ մտնելու շատ չուրախանակ, շատ առաջ չմտնեք։ Իմացեք, թևերները տապահված են, նոր կարողացեք մտնել։ Ինձ հետ բոլորդ կապի մեջ կլնեք, եթե որևէ տեղ կզգաք ուժերը թուլանում են, կապտվեք, որ պատժեշկա ուղարկեմ։ Պատրաստեք ես բոյին, տղեք։ Աստված մեզ օգնական։ Մեկից ընկավ, թե թուրքը կծավ, այդ մոմենտը դիանում են իրար այս վիճակով, որպեսզի ոչ հարվածի ալի կխփի հետևից։ Դնում ես այս աշխատացնում, տանում ենք։ Նայ, վերջ տարը։ Գորի Պուշկանովը մի հատ առանձնա։ Օգրիկ, Ժորային Արայիկին ասա, հերիք ասա, բացատրություններ տան։ Պողոսյան Անդրանիկն ա եկել, հավաքվեք ստեղ ելույթ ունի ասել։ Օգրիկ, Գումարտակ հավսար։ Զգար։ Եթե հնարավոր լիներ, գտնեիք մի միջոցը, որ ցեզ էլ գրվին այդ մասնակցեի։ Իսկ այստեղ ես տեսնում եմ ես կան թվով դարբեր հասակի հայորդիներ գիտակցում են, որ այս հողը մեր արյամբ
Ես հողը մեր մարդունակությամբ միայն պիտի բահենք, պետք է բահենք, այլապես կգոդորվենք։ Ես ինձ հետ բերել եմ այն թրոշը, որ որոշել եմ Հայաստանով սպիրկով մեկ դանել և ամեն մի հայորդի իր մագարկությունը, իր ստորակությունը այդտեղ արձանագրի։ Դուք պիտի լինեք առաջինները այդ թրոշի վրա ստորակրով։ Հաջողություն եմ մաղթելու ձեզ։ Հավատում եմ, որ անպայման հաղթանակը մեզ պիտի լինի։ Ման դու քեզ կանես։ Ուրախ կանները վերածած ծորակներ։ Ստղաները։ Ածի ածի ծորակներ։ Շուտ արա։ Վրաջացում։ Պինտ տղա երեն։ Ա, Բելգրադում ինքն է դուր դեսպանի սպանը։ Տվեք, շուտ արեք, լույսը չբացվի։ Մինչև ներքին հան երկու ժամ է, կհասցնենք։ Ամպրոպ, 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 չորորդին։ Ուրագան, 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 հովիկին, հովիկին։ Փոքրիկ, փոքրիկ, մեքենաս փչացել է, մեքենաս փչացել է։ Ես հիմա մեքենա սարկեմ հետ կգամ, փոքրիկ ջան, մեքենա սարկեմ հետ կգամ։ Հա, ես այն պապի նագնն է, հիշում ես, տես ոնց եմ սարկելը։ Ես քան ժամանակ պահել էի, որ քեզ բերեի նվերտայ։ Ես եմ մոզերի տեղն ես բերել։ Չէ, ես քո նվերն է։ Մետրաժը կարաս չափես դից մինչև Պուշկանի շքանը։ Ուր գավիկին, ուր գավիկին։ Ասկորկա քեզանից ձախ Եղվարդի կողմը մեր վաշտի տղերն են։ Երկու հատ բեմպ է, ուղարկի Եղվարդի ուղությամբ, բուլուշի բանանդեղ է, մեկ էլ բղափանի միկրոբը, հասկացար ինձ։ Ասկորկա, հասկացար ինձ։ Աշոտ, այդ կարոպկեք արդեն ուղարկել եմ, արդեն ճամփին են։ Ապրես, Ասկորկա ջան, ապրես։ Հավալո ջան, լսում ես, կապից դուրս չգաս, քո սալյուտի հերթնա։ Ասկորկա, սպասի բարձրանամ դիրք հետո։ Շուտ արա, շուտ արա, Հավալո։ Ասա, Ասկորկա, լսում ես։ Հավալո, շերեփի ուղությամ երկու հատ տակերի զրկի։ 15 հատ կուղարկեմ, երկու հատ ինչա որ։ Աղման ջան, արագացրեք, ցավները տանեմ։ Հասկացա քեզ, Ասկորկա։ Դե դավայ, ախպերս։ Աշոտ, կանաչների տանկը, սուս մնա, այդ գործի վրա եմ, սուս մնա։ Տղեց, սուս, տղեց, սուս, հանգիս գնացեք, հանգիս գնացեք։ Վարդան, ձախիս մտեք, ձախիս մտեք, Վարդան, ձախով գնացեք։ Գագո, աչը բեր, Գագո, աչը բեր, աչը հավաքի։ Մայիս մտանք, մայիս, մայիս մտանք։
Մայս մտակ, մայս մտակ. Բերեք, ծախը բերեք, ծախը բերեք, բարդան ծախը բերեք. Աչո, լավ է, այս այդ նախ։ Արվում է։ Մարս դուարդր։ Արի մայս, առաջանայք։ Չորորդ պատասխանի, չորորդ պատասխանի։ Չորորդը գծի մեջ է երկաթ, ինչ եղավ տանկը։ Հա, խփել եմ տանկը, չորորդ, խփել եմ արդեն տանկը։ Որ հատվածում եք։ Շարաֆլուի բերանում, շարաֆլուի բերային եմ խփել, հա, հա, հա։ Հասկացա, չորորդ, հասկացա։ Տանկը խփել են։ Փոքրիկ, փոքրիկ, շորային։ Երկու հատ էլ բեգլի, երկու հատ էլ բեգլի, ցավը տանեմ, Ժորժ ջան։ Փոքրիկ, ասկոլ կազեկուսեք ինչ է կատարում ձեր դիրքերում։ Զոհ ունենք երկաթ։ Արշակ մեզով է դեր։ Ովա փոքրիկ, ովա զոհը։ Դեռ հայտնի չի երկար։ Մի թաքցրեք, փոքրիկ, ճիշտն ասեք։ Ասում են լծենի ցավ։ Հիմա ուազով հանում են դերը։ Ակուրա գնացել, ազի շարժում։ Տխուր են գույները այս աշնան, և սիրտս ինչ-որ բան է գուժում։ Մի սպասիրել ինձ հայրենական իմ տուն, եթե գալու չեղա, էլ չեմ գալու։ Մորս հայացքն իմ դեմ, ես գնում եմ հեռու, հայրենիքի սպարտքը արյան մտալու։ Ես համար եմ ես բերել գորնի պուշկան թուրքերի, որ դու պահես, պահես տում այվազյան։ Լավ էլ երկում ես, ախպեր, ինչ եղավ, ինչքան պիտի սպասեմ։ Փոքրիկ տղեկին հավաքի կախլի Մուրադ խանլի։ Եղավ հրամանատար, 15 րոպեից այդտեղ կլնենք։ Հրամանատար, ակայմի պատրոնը պրծել է, ասա թող բերեն։ Ամեն ինչ է լինելու, աղվան ջան, պատրոն էլ լինելու, ասել են պապիրոս էլ բերեն, հիմա Պերևրոսկա ենք անում, իշկա չկա հավաքեք գնում ենք, արագացրեք, էդ ի՞նչ նկարը, աղվան ջան։ Մերոնց նկարն է։ Լե՞։ Պահում եմ մոտս, ամեն դեպքում կարող է, որ մի բան մի գոնե վերջին անգամ նայեմ։ Այ ախպեր, մենք հլը գալու ենք, վերադառնալու ենք, ծավը տանեմ։ Գնացինք, դավայ, շուտ, շուտ, շարժվեցինք։ Գնացինք։ Հրամանատար, մենք քո ասած տեղում ենք, կանգնեմ սպասեմ։ Փոքրիկ, մի քիչ սպասեք, կասեմ ինչ եք անել։ Հասկացա, երկաթ, հասկացա, բաժո ես ծառի մոտ կանգնի։ Աղվան, կարեն,
Ay Karen ջան, մենք էլ գիտենք կորել են սայ աղբեր։ Ոնց ես աղվան ջան։ Լավ եմ աղբեր ջան։ Ինչ ասես չենք մտածում այ աղբեր։ Բարքաստո կենթանի եմ աղվան ջան։ Գնում ես էլի։ Ախ, խզբզում եմ էլի։ Ա քեզ համար մի հատ գրի չեմ բերել, ար սրանով կխզբզես։ Մի բան էլ ինձ համար կգրես։ Անպայման։ Մի բան էլ քեզ համար եմ գրելու։ Դե գնացի։ Արագացու, արագացու Կարեն արի։ Դե հաջողություն աղվան ջան։ Հաջող աղբեր ջան։ Դուն որ մտնես հայրիկին անպայման կբարևես։ Հաջող ջան, դուք հետ եղան մենք միացեք շուտով գալիս ենք։ Հաջող։ Արմեն ջան, աղմանը մեր գծուկ չի, ո՞ չեմ խափում։ Հա, ո՞ չեմ ասում խափում ես։ Արմեն, ես էլ քեզ եմ փնտրում, այ աղբեր։ Հա, աղվան ջան, ես եմ, աղվան։ Բա տենց հանգերություն է, դից լրիվ մոռացել ես։ Բայ եղավ, չէ լինում, աղվան ջան, խառն եմ։ Թե կյանքդ լավացել է այդ չոլերում։ Չէ, ինչ ես ասում, այ աղվան։ Անտերի եթեր միս բացրեք։ Մինասյաններ, չէ։ Հացները ցամաք կերակ։ Ինչ կա տղեկ, լավ եք։ Աղվան, աղվան, որտեղ ես, աղվան։ Երկա դու ես։ Ես եմ, որտեղ ես, մի րոպե գծում մնա, աղվան, մի րոպե գծում մնա։ Օկրիկ, ուրեմն մամվելի մոտ կանաչները ոնց որ անհանգիստ են, ռազմետկան ուղարկեք, թող պարզեն, եղավ։ Հիմա կուղարկեմ։ Աղվան, որտեղ ես, աղվան։ Մուրադ Խանլի վերևը։ Դեմ ասել ամեն։ Տես մի օկի պիտի գա։ Աշոտ, դու հրամանատար ես, ես զինվոր։ Քեզ չեմ ասել, որ եմ մարդը մենակա, մնա տանը տիրություն արա։ Հա, ոչինչ, հայրիկը պինդ մարդ է։ Կդիմանա։ Մի րոպե գծում մնա, աղվան, դիրքից կապ տվին։ Կամանդի ռազմիչիկները ստուգել են։ Մուրադ Խանլիի գծի վրա ոչ մի թուրք չկա, ի՞նչ անենք, ասա։ Արա, ես քեզ չեմ հասկանում, հենա դե թուրքի պեղոտները ստաս դու ի՞նչ ես հավատում։ Լավ, լավ, մի հատ էլ կստուգեմ, երկաթ, վերջ կապի։ Աշոտ, քեզ կարյակ եմ նվիրել, Աշոտ, կարդա։ Հա, աղվան, հա, կարդա։ 30 ես արդեն, բայց չես գտել ճամփատ, համոզմունքներ ունես անզոր արմատներով, դեռ ուզում ես դառնալ արդարության պահակ, արդարությունը տես, կապկպել ես թելով։ Ապրե շատ լավ ես։ Հավանեցի։ Գիշերի մի հատ էլ ես եմ գրել, կարդամ լսես։ Լծենում երկու պոետ կա, երկուսն էլ Մինասյան գրվող, ոչ մի կարգին գործ չեն գրել, բայց իրենց կարծում են գրող։ Շուտ արա, ամո, շուտ արա։ Աղվան, ես գրակոցները չես լսում։ Աղվան, պատասխանի, աղվան։ Աշոտ, չորորդն է, թուրքերը չեղքել են։ Արա, որ ասում են թուրքը տեղը չի հավատում։ Հետ քաշվեք, շուտ արեք, հետ քաշվեք, հետ քաշվեք, ասում եմ։ Աշոտի ստեղով կարեք։ Երկաթ, երկաթ զգուշ եղեք։ Ինչ եք անում, կամանդիր։ Հələ մի քրակեք, տեղ։ Կամանդար, կամանդար, ոնց որ պրարիվա։ Այնտեղից, լսում ես հրամանատար, գարդից։ Կապիտակի թե հետ ասում, կապի գնդը տեղի վիճակ, Արմեն աջոսի չենք, Արմեն, ասկորկա, ասկորկա աջով ենք մտում, ասկորկա ոնց է վիճակը։ Հլավոր թեթև կրակոցներ են, երկար, բայց պատրաստում ենք արդեն։ Մանվել, մանվել, ասկորկա։ Հիմա կառաջանա, մի ռոպե։ Մոլի պատրոնը շատ ասել է, մի գլուխ կրակում է։ Բայց ի՞նչ կանեն ես դրանց։ Վեր կացանք, դավայ։ Աղվան, շուտ արա։ Ունի մարսան պատրոնները։ Վեր, վեր։ Բարագացրեք։ Դե գնացի, գնացի։ Գնաց։ Երկար, երկար։ Իմ դիրքերի վրա հարձակում է։ Ես չար չկա։ Ես բոյ եմ մտնում։ Հասկացա, Ասկորկա ջան, հիմա մոտենում եմ քեզ, Ասկորկա, պին մնացի, հիմա գալիս եմ։ Վարդան, Համլետ, Գագո, Վազգեն, շուտ արեք չեք ներքև։ Աչով գնացեք, ես հետո ընթացքում կմոտենամ ձեզ։ Ասկորկա, գալիս եմ արդեն։ Երկար, երկար։ Ինձ արդեն պատեժք արեք։ Տղեկ, առաջացա, գնացիք, գնացիք։ Եղավ, հասկացա, եղա։ Ի գիծը, կարծում եմ որ դի ճիշտ է։ Հրամանատար, ինձ թվում է կամուտը։ Ասկորկին է հրամանատար Մուրադ Խանլիից։ Լսում եմ, Ասկորկա, ասա։ Ասկորկա, ռազմետկեն ուղարկել եմ, աշխատում է, հիմա տվյալները կբերեն, ինչ որ պետքա կանենք, հանգիստ եղեք դերում։ Ջորոթ պատասխանի, ջորոթ, ջորոթ, ջորոթ պատասխանի։ Արտուրին ասա, ռազմետկան եկել է գրակտա։ Ջորոթ ու հակարված է, շուտ արա, ջորոթ պատասխանի, ջորոթ։ Ne yapacaksın? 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 Ne y
Խոնարհվում եմ աստվածային ծնունդի դեմ, որով խեղճս կյանք եմ առել։ Խոնարհվում եմ այն լուսնահան տաճարի դեմ, որ արյուն է դարձել իմ մեջ։ Խոնարհվում եմ այն անկրակ օջախի դեմ, որով հիմա ապրում եմ ես։ Եվ վերջապես խոնարհվում եմ մի բուր դարձած այն հողի դեմ, որ ինչ որ մասին եմ ես։ Դղերք է ձախտևու, մեկըդ մաշինիստին օգնեք։ Տղեքի վիճակը ծանրա, շուտ արեք հասեք, վարդային ուղարկել են, որ մին դրին, շուտ արեք! Երկատ ասկորդին, երկատ ասկորդին! Երկատը կապի մեջ է, լսում եմ ասկորդ! Երկատ, երկատ, դեպի իսկ անաշների կարով կենա գալիս, ոնց է դունեցի! Ասկորդ կապ, ճանապարհն արդեն մինապատել եմ, հանգիս տեղին! Տղեք, վիլիսի վրա մի կրակեք, թող բեն հաստի մինին, տղեք! Տղեք, զգուշ եղեք, տեսնովից մի մտեք, մի մտեք, արա, կավո, հետ արձեք! Ասկոլկա, բեպեն արդեն ժարկից հանել եմ, մնացել ավ վիլիսը, հեսա, հեսա, դրա հաղիսել կգամ, ասկոլկա ճա։ Հասկացա, երկա, շատ ապրեք, տղեք ճա։ Ասկոլկա, մի քիչ էլ համբերի, մի քիչ էլ համբերի, քեզ այն շատ հեռու չեմ, կորվորայքը մոտենամ քեզ, հասկացար ինձ։ Կարող կեր, հիմա տեղափոխեցնամ կամ քեզ մոտ։ Հասկացա, երկա, հասկացա։ Ժորա, պատասխանի, Ժորա, Ժորա, այկե քեզ կարովքեն ճանապարից հանեք տարեք, միայն մի ցեպնա կտրել, հասկացար ինձ, Ժորա։ Մայս, վրա վիլիսի հետևը, մայս! Իչնում եմ Աշոտ, հասնում եմ վիլիսին! Մայս, շուտարա, մայս! Ես քեզ, Մայիս։ Վիլիսը ձեզ մատաղարին, Ասկոլկա։ Եղավ, երկա, ընդունեցի։ Տղեք, դավայ, մտանք, տղեք, դավայ, վերյոտ! Լավ, տղեք, շշուտ! Հաչ ուղա, հաչ ուղարկեք, վիրավոր ունեմ, հաչ ուղարկեք! Աչտնայի, աչտնայի! Մեկիրայ ուղարկեք, մեկիրայ ուղարկեք! Ասկոլկա վիճակս նեղա, պատասխանի, ասկոլկա, ասկոլկա վիրավորներ եմ տվել, գոգոմիս մի քիչ պատյաշ կարավոր կաղտեմ, հասնեմ կեզ, ասկոլկա, լսում ես ինձ? Եղավ, եկատ, մտնում եմ, մտնում եմ. Աշոտներ? Հա, Աշոտներ. Ինչ էր ասում? Նորմալ, աղվանջան. Մենք կանգնացենք իրար դեմ ու մեր դիմացը անդունդ, այնտեղ կրակ են վառել և սպասում են զոհի, մեր գլխում երգ է հիմա, երակներում գինի թունդ, որ երկար կմխա ուղեղի մեջ հաղթողի. Եվ ես ելնում եմ անա, կանգնած եմ ողջ հասակով ու կրակում եմ հրթով, համբուշտս եմ մտածված, ես քո թիրախն եմ դարձել և սպասում եմ սրտով քո գազազած վրեժին, քո գնդակին, արձակած։ Հիմա գնում ենք առաջ ու ծարավն է տանջում մեզ ու քրտինքն է հեղեղում մեր աչքերը պղտորված, հասնում ենք մենք բարձունքին, սիրտս զգում է կարծես, որ այս անհուն բարձունքում մի ողջ խորհուրդ է թաղված։